Սրբազան երկխոսություն Լուվրից Հայաստանի պատմության թանգարան։ Այս խորագրով աննախադեպ միջազգային ցուցահանդես է այս օրերին անցկացվում Հայաստանում, սեպտեմբերի 21-ից է ցուցահանդեսը մեկնարկել։ Բացառիկ ցուցահանդեսի շրջանակներում առաջին անգամ Հայաստանում ցուցադրվում է Լուվրի 16 ցուցանմուշ, որոնք համադրվել են Հայաստանի պատմության թանգարանի 2 տասնյակից ավելի արժեքավոր թանգարանային առարկաների հետ։ Այսօրվա մեր հյուրն է հարգելի հեռուստադիտողներ Հայաստանի պատմության թանգարանի ազգագրության բաժնի վարիչ Արտակ Ասատրյանը։ Լույս առավոտի։ Բարի օր։ Շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Ես չեմ թաքցնի, որ տևական ժամանակ սպասում էի այս հարցազրույցին եւ հանդիպմանը, քանի որ քաղաքում այդ տրամադրությունը, այդ արձանիկը պատկերասրահի դիմաց դրված բավականին տրամադրություն է ստեղծում։ Նրանք ովքեր Լուվր չգնացին, Լուվրը եկավ իրենց մոտ։ Եկեք պատմեք նշանակության մասին Հայաստանի շրջանակներում, թե ինչ նշանակություն ունի այս ցուցահանդեսը, այս հուշագրի կնքումը, նաև առաջին սա բացառիկ ցուցադրություն է։ Ծեծված բառով աննախադեպ։ Աննախադեպ, շատ ճիշտ ասացիք, շատ ճիշտ նկարագրեցիք, շնորհակալություն։ Ուրեմն նախ ասեմ, որ Հայաստանի պատմության թանգարանում հենց հիմա գործում է Լուվրի ցուցադրության, ասես կարճ ասեմ, կներեք ցուցադրությանը զուգընթաց գործում է եւս 2 ժամանակավոր թեմատիկ ցուցադրություն հայ-հոլանդական դրանցի թանգարանից պատմության զուգահեռներում եւ հայ-չինական համատեղ դեղին գետի հիշողությունը, բայց Լուվրի ցուցադրությունը սրբազան երկխոսություն ցուցադրությունը առանձնանում է իր բնույթով։ Ինչն է հետաքրքիր, նախ առաջինը ցուցադրության բացառիկությունը ինձ համար, նույնիսկ որպես շարքային այցելուի կարող եմ ասել, ժամանակի մեծ ընդգրկումը 4-րդ դարից մինչև 19-րդ դար։ Եվ եթե մենք ցուցադրությանը նայենք, ցուցադրությունում պատտվենք 2 սրահ։ Մի հետաքրքիր յուրահատկություն կա ձևերի ներողություն այս բառից համար, հիմա կասեմ ինչ է նշանակում ձևերի բազմազանություն, որոնք հանգում են մինչև որոնք հանգում են միևնույն գաղափարին կամ բխում են միևնույն գաղափարից։ Այսինքն թեման քրիստոնեությունն է եւ այնտեղ տեսնում ենք ցուցադրության բազմազանություն, ցուցանմուշների ներողություն բազմազանություն եւ ժամանակային, ինչպես նաեւ տարածական մեծ ընդգրկում։ Եգիպտոսից ոսկուց խաչքարեր, Եգիպտոսից մինչև Հայաստան։ Հայկական արվեստից, եթե այսպես ասեմ, որովհետև ամբողջ միջնադարը ներծծված էր քրիստոնեությամբ, մեր եւ հարակից տարածաշրջաններում հայկական արվեստից մինչև բյուզանդական արևելաքրիստոնեական արվեստ։ Սա այս ցուցադրության բացառիկությունն է եւ բացառիկ կողմերից մեկն է։ Ինչպես են ընտրվել օրինակ առարկաները, որոնք զուգակցվել են ցուցանմուշների եւ Լուվրից բերված եւ Հայաստանի հենց ցուցանմուշները։ Շատ բարի։ Հազվագյուտ, այսպես գորգագործական արվեստում են արդեն նշեցինք, արդեն նշեցի, որ ցուցադրության գլխավոր թեման քրիստոնեությունն է, իսկ ավելի ճիշտ միջնադարյան քրիստոնեական արվեստը։ Ցուցանմուշները ընտրվել են հատուկ այսպիսի մոտեցմամբ, որոնք կապ ունեն քրիստոնեության հետ։ Եթե մենք տեսնենք, դուք շատ ճիշտ նշեցիք, ոսկուց մինչև խաչքար, գործվածքից մինչև մետաղագործական եւ մետաղագործության եւ այլ զանազան նմուշներ, փայտարվեստ։ Բայց բոլորին միավորող թեման քրիստոնեությունն է։ Եթե պատկերավոր ասենք, օրինակ, մենք ցուցադրությունում կտեսնենք Լուվրի թանգարանից բերված գործվածքի նմուշ 4-րդ դարից, սա հատուկ եմ շեշտում բացառիկ պահպանված, որի պատկերագրության մեջ հետաքրքիր է քրիստոնեական թեմայում գետի բերանից փրկված հովնանը, այսպես ասենք։ Այդ գործվածքի այդ թեման, այդ հատվածը, եթե կենտրոնանանք, այդպիսի հանդիպում ենք պահպանվել է բացառիկ, թե ինչպես է պահպանվել եկել մեր օրեր։ Եվ դա այն թեման է, որը հանդիպում ենք նույնիսկ աղթամարի զարդաքանդակներում, հանդիպում ենք քրիստոնեության հետ կապված բոլոր տեղերում։ Մի պարզ եւս նորից անդրադառնամ Լուվրի ցուցանմուշներում, այնտեղ բարձրաքանդակ կա, քարի բարձրաքանդակ Եգիպտոսից ընդ որում, որ շատ պարզ ձկան բարձրաքանդակ խաչի հետ։ Փոխաբերական իմաստով կարող է նաև այլ մեկնաբանություններ ունենա, բայց քանի որ հիմա ասեմ, քանի որ խաչն է եւ այսպես ձկան վրա, դա նորից փոխաբերական իմաստով խորհրդանշում է կետի հրեշի բերանից փրկված հովնան մարգարեին։
Հովնան Մարգարեն ինչ կարևոր նշանակություն ունի։ Հովանան։ Հենց սիմվոլիզմը դա էր, որ փրկվեց, այսպես ասած, երկրորդ հարություն առավ, երկրորդ կյանք առավ։ Հայկական ցուցանմուշներից, եթե կուզեք, հայկական ցուցանմուշներից ինձ համար առանձնանում են եւ այստեղ իրենց զուգահեռներն ունեն։ Հայկական սկիհները ցուցադրությունում օրինակ կարող ենք հանդիպել սկիհի 19-րդ դարի Էրզրումում պատրաստված սկիհի եւ զուգահեռ սկիհը ֆանտաստիկ է։ Սա 5-րդ դարի է, եթե չեմ սխալվում։ Հպտական արվեստից, բյուզանդական արվեստից սկիհները առհասարակ քրիստոնեական ծիսակարգում գործածվում են պատարագի ժամանակ։ Դրա համար լցվում էր հաղորդության գինին։ Եվ այսպիսի բացառիկ սա ցույց է տալիս, եթե ամփոփենք, որ ամենակարևորը հայկական մշակույթը իր ամբողջ ընդգրկումով համաշխարհային մշակույթի մաս է եւ այստեղ մի յուրահատուկ մշակութային արտահանում օգտագործում են, հիմա շատ են ասում, մշակութային արտահանում է տեղի ունենում, թե Լուվրի ցուցադրությունում, եթե նույնիսկ կարող եմ անդրադառնալ Անահիտից Մարիամ ցուցադրությունում, հայկական մշակույթի բացառիկությունը դրսևորվում է եւ բացառիկությունն ու ինքնատիպ կողմերը եւ կարմիր թելով անցնում է այն կարևոր փաստը, որ հայկական մշակույթը իր ինքնուրույնությամբ հանդերձ համաշխարհային մշակույթի մաս է կազմում։ Սա շատ կարևոր է, կարևորագույն առանցքային մաս։ Կարևոր է շարունակենք պահպանել այդ մասը լինել, դա շատ կարևոր է, թե մենք ինչ ենք ստացել եւ ինչ ենք մեր սերունդներին փոխանցելու։ Դուք բավականին ողջավորությամբ եք մինչև այսպես միացումը ուղիղ խոսում ու շատ հաճելի ու հրաշալի է, որ այդպիսի աշխատողներ ունի թանգարանը, ողջավորությամբ եք խոսում ու ջերմությամբ։ Այցելուների կողմից ինչպիսի արձագանք եք տեսնում։ Դա ուրախացնում է ձեզ։ Այո, այցելուների կողմից պիտի ուրախությամբ նշեմ, որ այցելուները նայում են մեծ հիացմունքով եւ ամենակարևորը մեծ հետաքրքրությամբ։ Առհասարակ ցանկացած թանգարանային ցուցանմուշ, սա դասագրքային ճշմարտություն է, ունի իր յուրահատկությունն ու յուրօրինակությունը, իր գեղարվեստական կողմը, գեղագիտական կողմը։ Կոնկրետ այս ցուցադրությունում գեղարվեստական, գեղագիտական կողմը, որովհետեւ միջնադարյան արվեստի բացառիկ նմուշներն ապահովված է, բայց ինձ ուրախացնում է այցելուների հետաքրքրությունը, որովհետև հատկապես որ թեման քրիստոնեությունն է, մեր 1700-ամյա քրիստոնեությունը ամեն դեպքում վերահսկային առանձնահատկության վրա իր դրոշմը դրել է։ Խոսքս հայ այցելուների մասին է հենց։ Լրացուցիչ հետաքրքրություն է առաջացնում եւ սա ուրախացնում է, որ մեր արվեստասեր, մշակութասեր հասարակությունը գալիս է թանգարան եւ հատկապես մենք ժամը 6-ից հետո օրինակ հատուկ Լուվրի ցուցադրությունը մինչեւ ժամը 10-ը բաց է, այցելուները կարող են տեսնել։ Ինչպիսին է։ Տեսնում են եւ հետաքրքրվում մեր մշակույթով։ Զբոսաշրջիկների համար ընդհանուր ասենք, եթե այսպես ընդհանրական ասենք, իրենք հերթական անգամ բացահայտում են, հայտնաբերում են Հայաստանը, հայ մշակույթը, հայ մշակույթի ինքնատիպությունը եւ նորից շատ ասացինք, բայց ցուցադրությունը ինքը թելադրում է այն կարևոր հանգամանքը, որ հայկական մշակույթը համաշխարհային մշակույթի կարևորագույն առանձնահատուկ մասն է։ Ցուցադրության ամբողջ կարևորությունը նաև սրանում է։ Լուվրի հետ համագործակցությունը արդեն սկսված է։ Արդեն է սկսված։ Ինչ ունեք արխիվում, ինչ նախագծեր կան, որոնց կարող է այցելուները մեր արվեստասերը սպասել։ Այս պահին, այսպես ասեմ, համագործակցության հուշագիրը ստորագրվել է եւ կոնկրետ ապագայում նոր ցուցադրություններ կլինեն, բայց թե ինչպիսի ցուցադրություններ կլինեն, ինչպիսի գաղափարներ կլինեն, երևի կթողնենք ապագային, ժամանակը ցույց կտա, նաեւ թող անակնկալ լինի եւ մշակութասեր հասարակության համար իրենց արձագանքը որպես ներկայացուցիչներ, որ եկան հայկական գոհարները տեսնելու, թե ինչպես է նաեւ պահպանվել։ Ես եւ Քրիստինեն եւս եղել ենք այնտեղ թանգարանում եւ բացառիկ նմուշներ կան։ Այո, հենց մեր նմուշները, որոնք որևէ տեղից բերված չեն։ Նմուշները, որոնք որևէ տեղից նեղված չեն։ Այդ բացառիկ նմուշների թվում են ես արդեն նշեցի։ Եթե մետաղագործական ոսկերչական, այսպես ոլորտով արվեստի ճյուղերով նշեմ, նմուշներից Էրզրումում պատրաստված սկիհը, որի մասին նշեցի։ Մենք ցուցադրում ենք եկեղեցական վարագույր, հայկական խորանային եկեղեցական վարագույրներից է, մեր թանգարանի լավագույն նմուշներից, որի պատկերագրությունը
այսպես գեղարվեստական ձևավորումը ուղղակի ցնցող է, շատ տպավորիչ, եթե ընդհանրական բառ օգտագործենք, պատկերագրական առանձնահատկությունների մեջ չխորանանք։ Փայտարվեստի նմուշներից Սևանավանքի դուռը յուրահատուկ, սովորաբար միշտ սա ուզում եմ հատուկ շեշտեմ, շատ հայտնի է Մշո Առաքելոց վանքի դուռը, իր պատկերաքանդակներով, իր գեղազարդմամբ։ Սևանավանքի դուռը բոլորովին ետ չի մնում եւ նույնիսկ մի քիչ էլ առաջ է անցնում, հնարավորություն եմ խնդրում սա ասելու համար։ Այստեղ դրսևորվում է եւ փայտարվեստի փայտի փորագրման նրբությունը եւ պատկերագրությունը եւ մեր դռները, եկեղեցական դռները մի յուրահատուկ հետաքրքիր համակարգային առումով, գեղազարդման համակարգային առումով առանձնահատկություն ունեն։ Իրենք եւ խաչքար են պատկերագրական համակարգով եւ գորգեն, այսինքն եթե մենք այս բոլորը դնում ենք համեմատում ենք իրար հետ, այ որ ասում ենք հայկական մշակույթի առանձնահատկություն, ինքնատիպություն, սա դրսևորվում է առանձին էլեմենտներից, առանձին տարրերից, մինչև գեղազարդման, պատկերման համակարգ, կուռ համակարգ է, իրարից ոչնչով չեն զատվում։ Ձեզ շատ շնորհակալություն այսպես ողջևորությամբ ու տպավորիչ առանց այն էլ գեղեցիկ ցուցահանդեսը ներկայացնելու համար։ Մենք շնորհակալ ենք, այո, եւ եւս մեկ անգամ առիթ էր նշելու թե մեր հավատի, թե մեր կրոնի եւ ձգվելու է, դեռ ժամանակ ունեն։ Բոլորիդ հրավիրում ենք եւ ձեզ եւ մեր արվեստասեր հասարակությանը համեցեք։ Սիրով սպասում ենք ձեզ բոլորիդ Հայաստանի պատմության թանգարանում։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, բազմաթիվ այցելումներ թանգարանին։ Շնորհակալություն։ Դիտենք գովազդը եւ վերադառնանք։ Հաջորդ հյուրին դիմավորելու նաեւ։